Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանը։ Խնդրում եմ մի հատ բուրըն ողջունենք ժողովուրդ։ Եվ խոսքը փոխանցեմ մեր քրիստիներին։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, լսվում է ձայնը։ Բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, Հայաստան դաշինքը 2026 թվականի ընտրություններին հատուկ ուշադրություն է դարձրել Երևանին։ Մենք մեր պլատֆորմում ունենք առանձին հատված Երևանի մասին։ Հատուկ գլուխ ենք առանձնացրել, որովհետև Երևանը ոչ միայն ամբողջ Հայաստանի, այլ աշխարհասփյուր հայության սիրտն է, հոգին է, մայրաքաղաքն է։ Ու մենք արժանի ենք նենց Երևանի, որտեղ քաոս չկա, որտեղ մի ծայրից մյուսը գնալու համար ժամ ու կես չես ծախսում, որտեղ գոնե գիտես, որ կայանման տեղ կգտնես։ Ես մի հատ թիվ ասեմ ուղղակի։ Երևանում վերջին տարիներին գույքահարկը էականորեն բարձրացել է։ Բարեկամության շրջանում տուն կա, որ 26,000-ից 590,000 դրամ է դարձել։ 26 անգամ թանկացել է։ Պատկերացնում եք երևանցին ինքը իր տանը վարձով է ապրում արդեն։ Հիմա եթե սա ժողովրդին թալանել չի, տուգանքի մատերիալ սարքել չի, բա ինչ է։ Մեր պլատֆորմի կետերից մեկով այս գույքահարկի թանկացումը պիտի վերացնենք, չեղարկենք, հետ գնանք նորմալ սակագներին, որ երևանցին կարողանա իր տանը ապրել։ Բայց մենք գիտենք նաև, որ երևանցուն մենակ իր խնդիրները չեն, որ մտահոգում են, այսինքն գույքահարկը, կայանատեղին, գիտենք, որ երկրի առջև ծառացած բոլոր խնդիրները ձեր ուշադրության կենտրոնում են։ Դրա համար այսօր ուզում եմ նաև դրանցից խոսել։ Իմ ընկերը արդեն խոսեց, որ 8 միլիարդ պարտք է ավելացել մեր վրա։ Հայաստանում հիմա չծնված երեխան պարտք ունի իր ուսերին։ Ժողովուրդ ջան, ինչ է արվել այդ պարտքով։ 8 միլիարդով Հայաստանում հնարավոր էր ոչ միայն ենթակառուցվածքներ, կամուրջներ, թունելներ կառուցել, հնարավոր էր քաղաքներ կառուցել։ Բայց ինչ է արվել։ Աջափնյակի մետրոն կառուցվեց, ձեր համար ինչ է արվել։ Ոչ մի բան արել են, ոչ մի բան։ Միակ բանը, որ ասում են, այնա որ դրա մի մասով զենք են առել։ Ամսի 28-ին էլ այդ զենքերը ասում են ուզում են ցույց տան, թույլտվություն են ստացել Ալիևից։ Ժողովուրդ ջան, դրա մասով դուք ինչ երաշխիք ունեք, որ այդ զենքերը, որոնք ամսի 28-ին ցույց են տալու, նկարվելու են, նույն սուերի պատմությունը չի։ Այն որ 120 միլիոն դոլար տվեցին ու սելֆի ստացան։ Իսկ այդ սուերը մեր անվտանգության հարց մի հատ հարց լուծեցին։ Իսկ այն զենքերը, որ ամսի 28-ին հրապարակով գնալու են, լուծելու են, այս ղեկավարության օրոք ինչ զենք է լինի, անվտանգություն մենք կարողանալու ենք ապահովել, չենք կարողանալու։ Ընդհանրապես նկատել եք, որ Նիկոլ Փաշինյանի խաղաղությունը, ժողովրդավարությունը, ինքնիշխանությունը նման է աջափնյակի մետրոյին։ Իրանից շատ են խոսում, անընդհատ խոսում են, բայց ինքը գոյություն չունի։ Գոյություն չունի, վերջերս արդեն քրեական գործ է դարձել։ Ընդհանրապես, հիմա ձեզ նախընտրական խոստումներ են ներկայացնում։ Ժողովուրդ ջան, այդ ամեն նախընտրական խոստում, որ ներկայացնում են, մի հատ հիշացրեք 21-ի նախընտրական խոստումները ինչ են արել։ Եթե 21-ինը չեն արել, 26-ինը ինչի պիտի անեն։ Այս հարցն է, որ իրանց պիտի տակ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը քայլում էր Երևանում, հիմնականում մերժվում էր Երևանում, բայց քաղաքացիներից մեկին վրա մունատ էր գալիս։ Ասում եմ մի ասեք 5000 զոհ, մի ասեք այդ թիվը, շատացնում եք թիվը։ Ժողովուրդ ջան, իսկ դուք թիվը գիտեք։ Գիտեք քանի հոգի է այս երկրում մեր ազատության համար, որ ստեղ մենք կանգնած լինենք, կյանք զոհաբերել։ 2020-ից հետո 6 տարում 44 օրյա պատերազմի նահատակների ցանկ չեն հրապարակել։ Անգիր գիտեն ընդդիմադիրները ինչ են անում, ինչ են ուտում, քանի հատ կոշիկ ունեն, նահատակների ցանկ չեն հրապարակել։ Բա մենք սրան ենք արժանի։ Մենք արժանի ենք նրան, որ չիմանանք մեր նահատակներին։ Եթե ու չեք ուզում մարդիկ թիվը տարբեր ասեն, բա հրապարակեք այդ ցանկը։
Պլյուս մինուսը որ էլ չխոսեք, որ դատախազությունը այլ թիվ չասի, Ալեն Սիմոնյանը այլ թիվ, Նիկոլ Փաշինյանը այլ թիվ։ Էս էլ է մեր նախընտրական ամենակարևոր խոստումներից մեկը, ամենասեղմ ժամկետներում հրապարակել 44-օրյա պատերազմի Հայաստանի վրա մյուս հարձակումների, նահատակների ամբողջական ցանկը, որովհետև հերոսները չեն կարա մոռացված լինեն։ Ու վերջում, ժողովուրդ ջան, ինչ ասում ես այս մարդկանց, անվտանգություն, ջերմուկ են, թշնամին ջերմուկում է, գերիների հարց, ասում են փոխարենը լավ ասֆալտ ունենք, լավ ասֆալտ ունենք, ինչի եք բողոքում, այս տարի իհարկե մենք ասֆալտը տեսանք, բայց ձեզ պետքա դուրս անել անվտանգություն, թե ասֆալտ էս կեղծ դիլեմայից, հայ մարդը համ լավ ասֆալտ պիտի ունենա, համ անվտանգ պիտի լինի, դրա համար հունիսի 7-ին պետք է ընտրել թիմ, ով համ լավ բանակցում է, համ լավ ասֆալտ է անում, համ Դավիթ Հաշենի կամուրջ է կառուցում, համ էլ անվտանգություն կարա ապահովի։ Ամենայն հարգանքով հիմա եղած առաջարկների մեջ միակ առաջարկը, միակ թիմը Հայաստան Դաշինքն է, որ կարող է այդ ամեն ինչը անել։ Դրա համար հունիսի 7-ին համար, որովհետև միասին, շնորհակալություն։ Ես հիմա ուզում եմ խոսքը փոխանցել Մալաթիա Սեբաստիայի բնակիչ, մեր պայքարի ընկեր Հայկ Աթոյանին։ Բարև ձեզ, սիրելի հայրենակ